Սխմը վելաս թե կարմիր գլուխը։ Լավ։ Սիրելի բարեկամներ, ես այսօր ֆրանսիական քաղցրավենիկ եմ սարքե։ Քաղցրավենիկ։ Ու Ռաֆայելին։ Քաղցրավենիկ է։ Հա, քաղցրավենիկ, հա։ Իսկ դե ինչ որ բաներով բան է, դելիկ։ Այդ բարևի մեր բաժանորդներին։ Այդ ձե։ Այդ ձե ոչ մեկ չի բաժանորդակը։ Բարև։ Սկզբում լայք ենք դնում, կիսվում ենք, հետո։ Լավ, ուրեմն կրեմ կարամել ենք։ Բաժանորդակրվում ենք, զանգակին ենք սխում։ Հա, կրեմ կարամել ենք սարքել, ես եմ սարքել։ Սարքելու պրոցեսը, եթե հավանենք, կարող ենք հետո էլ էլի նկարենք։ Բայց հիմա ուզում ենք տեսնենք, ստացվելա թե ոչ։ Ռաֆայել, հիմա նայեք։ Համեջնա, ցույց տանք։ Նայեք, սառնարանում մի քանի ժամ մնացել է։ Շարժվում է, բայց։ Հիմա պետք է իրան շուռ տանք, մի հատ ավսե վերցրա։ Ուհ։ Այստեղ է տարակախ։ Թիր կողքը։ Այստեղ նայ։ Իդեալական տարբերակը պետք է մի քիչ շատ մեծ լիներ։ Հիմա այսպես պիտի շուռ տանք։ Ուփենք։ Ահա։ Օխ։ Ռոտեմ։ Դու ես շուռ լավ չի կապ։ Որ կորտու գնալ։ Ինչ լավ աստածը։ Որ կորկա տասը։ Այ։ Ես դες հետո ցույց կտամ ոնց պիտի ստաց։ Չի իրական լավ աստա։ Կարո՞ղ է քիչ է սարը։ Չէ, պրոստի էսի խորն էր։ Պտի կարջ լինե։ Հաջով կանցամ էր աստի մեջ կարացնես։ Լավ էր ծրա պատրակը աղտ։ Միրոպ է, ամբողջ է պետք չի։ Միրոպ է հետևած կամերային մի կանգնիր։ Սպասիր, սպասիր։ Հրե փորձի մի գտա։ Արմենին մի հատ ապս է չոր։ Չէ, չեմ ուզում։ Կտեղից գտես։ Բարակցուն է ինչա։ Ոայ մաման դա։ Շատ սարն է, բայց ինձ լավ է, համով է։ Շումայ դիտ ժամերվա ուտել եք չի։ Դե հա։ Սասե Արմենին։ Այս սեզոն ինչի էլի, սարքելու։ Չէ, ժամերվա ուտելիք հա։ Հա։ Ինչ տարբերություն ձմեռվա թե ինչ կրեմ կարամելը Արմեն այդպես փորձի ասի չեմ ուզում էլի դե ոչինչ զորովա հա զորովա ամեն ինչը օպերատորի կոմենտները շատ համով հաստատ հա համով բայց ի՞նչ արում բայց զանգը ինչի վերցրեցիր որ բրեյք վերցրես Էլ ես ուզում փորձես։ Լավ, լավ։ Աշկի լավ բան չի, լավիրոպ է ժողովուրդ ջան, հապերություն։ Հա, բովա։ Ես ասել ես մարդկանց։ Ինձ եմ ես մատերը։ Հորք ու ռեցեպտ ասել ես այն։ Միրոպ է միատ ուզդեմ որձեմ դնամ ես ուտելու բանը։ Ֆրանսիայում համով էր։ Դե, ներքին։ Արմենի դեմքին բռնակ, կամերա հետևը կանգնած է։ Ուղակի սխմում եք դրա։ Ու ինքը սերիա դարձել է։ Ախարդական ձևով։ Հասկացաք։ Ու զանգակ եք սխմում։ Համով չէ, ամբիր ասում։ Դե, վերևի զանգակին որ սխմեք, դու կտերեք բոլոր վիդեոները։ Լսեք հրաշք հա ուղակի։ Չէ, այդ զանգակին չէ։ Բայց նման։ Հա, դուր, կակրոս ֆրանսիական ուտելիք հա, ոչինչ դա բելգիայից է։ Ես դա գրել եմ ուտելիք։ Ուրեմն այնքան։ Ես դա ջարդած ծմերը։ Գիտեմ, գիտեմ։ Հա։ Ես հիշում եմ, ինչ զվաձեղն ած ստացել, որ վառվեց բաժարը։ Փորձարկեք։ Այդ զանգակին որ սխում եք տնակս էս դեն գա, թե չի գա։ Ժողովուրդ, այս ուտելիքը կաթա շաքարավազ հրավ։ Մեկ էլ ծու։ Այդ տղային դուր տանում գարշուկին։ Մալենք են պիսին։ Զանգակը կսեղմեք։ Հասկացանք, հա։ Զաղջիր եղա։
կներեք։ Բայց լուրջ որ խոսանք, այդ կարամելի համը ինչ լավ է գալի։ Ու այնքան հեշտ է, սարքում եք փավան հլնորեն լվացել։ Ուղղակի համանն է պետք փոքր լինի։ Նայեք սրա խորությանը, միջև ընկավ սարքը։ Որքոր է սառնարանի մեջ։ Լսի, էս ռեստորաններում Ֆրանսիայի մեզ տալիս են, ես շատ սիրում էի։ Գրեմ կարամելա կոչում։ Նույն համնա։ Հայ դեպ իրա մեջ հանուն էլ ֆրանսերեն կա։ Այդ քաղցր քիչ էր։ Քիչ էր։ Այդ ֆրանսերեն նի մեջ գրեմ կարամել։ Մենք տունել էկլերները։ Իսպաներեն է ֆլանա կոչում։ Հալա ոչինչ։ Վայ թե լուրջ։ Լուրջ վլոգ չեղամ։ Էս երեխեն շաքարի պակաս ունի։ Նայք ինչ ձևի շաքարը Արմենը առել։ Ես ինչ է, խաղաքարտերի նման, սպասել ինչ ձևի կա, ես ձև, չկա, ռաքիթը տենքում տար, չկա խար, ինչ չկա, խար, խարը որն է, սև, հա, մայր որամբում է, հեմ ջեմ կարում, լավ շաքարով կտրենք ձև, մեր եսերը, ջան, Բլոգեր չես, համեմա, լավ, որտե բլոգերները 40 հրով է չերկան։ Դուստա, ես չես դի, ազնիվ ժորնալիստերի մոտ չի ստացում։ 40 հրով է չեն խնդում իսկական բլոգերները, իսկան դրա բլոգերները մի ժամ 20 հրով են խնդում։ Համա ձեզ ինա դու չարեցի, դու ինք տել դեզ Ինք հենց ընտենց է պտի լինի ու ընենց համով։ Լավ։ Հորքր մոնտաժի վրա այն էլ բան։ Եվ որ չապ մեկին չապալախում էլ այդ ձենը կդնեց, որ ընգնում է։ Բելիսիմո, շատ համով ձեզ երտա։ Իրականում եմ ասում, ես շատ հավանեցի։ Հալը մի ռոպե տեսնենք Ռաստվարի միջում ջուրը։ Թթվարուն կարամ ուտեմ։ Թթվարուն։ Աժողորդ։ Այս թթվարուն ենք դրել։ Նայեք, ու պուջուրիք սենց պամիդորիկներ։ Եկեք ռումտուր անենք։ Ռումտուր։ Այս նուրա։ Այն մարհումը։ Ֆու, այս ինչ է։ Թթուսը նորա դրել։ Նայեք, պատիսոնա։ Պատիսոնը ի՞նչ է։ Իմ եմ բանում։ Պատիսոնը դա դդմիկի, կաբաճկայի տեսակն է, դե թոխելը թթվի։ Հալա։ Սպասի ձերքերներ է լվանք, որ անջատ են կամերան։ Մամա իկ լինուս ես զնչ չի ուզում։ Նախ դես մեղավոր։ Մենք ամեն օր մտածում ենք ինչ նկարենք, հատկապես երբ որ դրսում ցուրտ է, տեղ մեղել չենք գնում։ Նույնիսկ այսօր նամը։ Տեսնես բոյով ինձի հերիքում է, երևում է գլուխը ամեն ինչ։ Մազը։ Ուսումն է։ Հələ նայ։ Չէ, նորմալ երևում է։ Նորմալ երևում է։ Դե լավ։ Դե արի ստես ցնասենք, սիրելի բարեկամներ։ Զանգակից խմեք։ Հա, ի՞նչ է, կարող է գիտեք ֆուտբլոգեր ենք ամեն ինչ ստացվի, շատ լավ համով բաներ ամել ուրախացրեցին։ Բայց իրանք չի ողը։ Հա, ի՞նչ, պակա։ Նայեք, դե կարմիր կնոպկա կա, սխմում եք իք սերիա դարում, դե զանգը կա հետնում, եթե զանգը սխմես, դե կարա ձեն, ձեն գա, եթե ձեն չգա, նշանակում է դու կարմիր կնոպկին չես սխմել։ Դրա համար պետք է նորից սխմես։ Որշից կացանել է երևում տատիկիս նվիրված։ Հավես, թվարում կարամ ուտեմ սյոտիկի։ Լավ, սպասի անջատում, ոչ մեկ չտենա։